Երգչուհի եւ դերասանուհի Արփի Գաբրիելյանն Instagram-ի էջում հրապարակել էր որդու լուսանկարների շարքը մակագրելով. «Դու իմ արևն ես, ես այնքան երջանիկ եմ, որ քո մայրն եմ, իմ ռոբ»։ Հիշեցնենք, որ Միրա Ծառուկյանն ու Արփին հաճախ են որդու հետ լուսանկարներ հրապարակում։ Նշենք նաեւ, որ նրանց տղան Ռոբերտը, ով շուտով կդառնա 2 տարեկան, նույնպես ունի Instagram-յան իր էջը, որին հետևում է 34,000 օգտատեր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։